Բարև ձեզ, բարեկամներ, այսօրվա դասի թեման է շիմը, ռուսերեն շիմ են ասում, անգլերեն PWM, հայերեն էլ երևի լայն իմպուլսային մոդուլացիա, այսա, ինչ է սա, ուրեմը որպիսի որոշ սարքավորումների մեջ կարգավոր ենք, ասենք ինչ-որ պրոցեսներ, մեզ պետք է, որ պրոցեսի ելքում լարումը փոխենք 0-ից մինչև 5 վոլտ։ Դրա փոխելու համար այդ անալոգային բանա, իսկ մեր պրոցեսն էլ ցիֆրերով է, թվային է, այտենց չի լինում, դրա համար մի հատ այսպես եղանակ են գտել մարդիկ, որ դրա ձևով անեն։ Ուրեմն սա լիմնա, հայերեն լիմ, PWM կամ PWM-ը, ուրեմն ինչ է սա, ելքում լարումը, ուրեմն ստանում ենք, ասեմ, ինչ-որ հաճախականության միջոցով, իմպուլսների միջոցով, դա ինչպես է կատարվում, ուրեմն շիմի հաճախականությունը Arduino-ի մեջ 500 հերց հաճախականությունը, հաճախականությամբ իմպուլսներ ենք ստանում ելքում, ու ես եթե այդ իմպուլսները թվերի ձևով են, չէ, այդ ձևի չէ, իմպուլսներ ենք ստանում 500 հերց հաճախականության, ու այս իմպուլսների սկվաժնստն ենք փոխում, սկվաժնստը դա ինչ է, օրինակ ասենք մի վայրկյանում, ասենք թե մի հատ իմպուլս է գնում, մի հատ իմպուլս, ամեն վայրկյանում այս իմպուլսի երկարությունն ենք փոխում, մի վայրկյան, ամեն վայրկյան մի իմպուլս է, բայց իմպուլսի միանալու ժամանակը փոխում ենք 0-ից մինչև 100%, այսա, այստեղ սկզբից իմպուլսներ չկա, հետո իմպուլսները գնում է, այս 25% է, 25% է, այս իմպուլսը 25 մի վայրկյան, ասենք եթե մի վայրկյանանոց իմպուլս է, 25% է իմպուլսը միացած մնամ, հետո միջև վայրկյանի վերջը իմպուլս չկա, հետո նույնց իմպուլս, նույնց, իսկ եթե 50-ն է, 50%, 75-ն, իսկ 100% ժամանակ արդեն 5 վոլտ է տրվում ու իմպուլս չկա, այս է սրա ձևը, ու սրա միջոցով բանը, եթե օրինակ է համար այս ելքում դնենք այսպիսի մի ֆիլտր, այս ամի հատ ֆիլտր եմ նկարել, այս է գծել եմ մի հատ այս RC ֆիլտր դնենք, այստեղ ելքն է պրոցեսը, ելքը այստեղ միանում է, այս կանդենսատրի վրա 5 բանը, եթե բանը 100% է, 100% անդեղ ստեղ 5 վոլտ ալում, եթե 75% ավելի քիչը, 50% դրա կեսը, այդ ձևի, ստեղ կա, այսա, այսա, ուրեմը այս շիմը ինչպես է կարգավորվում, բանի Arduino-ի մոջ, ուրեմը սա թվերի տեսքով է, 0-ից մինչև 255, 254 մասից է բաժանված սա, էլի, եթե 0-ի է, ուրեմը երկում լարում չկա, եթե 64-ը է, դա 25%-ն է, 127-ը 50%, 191-ը 75%-ը, 255-ը, դա արդեն 100%-անոց, արդեն 5 վոլտ է ելքում ստացում, ես ձեր մի բանա չգիտեմ, ճիշտ հասկացակ ինչ թե չէ, բայց դա այնքան էլ բարդ բան չի, բանը էսա, հետո ես չգիտեմ, այն անգամ ձեզ ցույց էի տվել, այդ հիշում եք, չէ, հիշում ես սպեցիալնի բլոկները, այսօր կար ինչ էր անում սա, էսա, սա շատ ժամանակ շիմի համար ենք օգտագործում, օրինակ եթե բանի Arduino-ի բանի մուտքին, անալոգային մուտքին, օրինակ եթե ինչ-որ լարում ենք տալի, ուրեմը էլի անալոգային մուտքը ինչպես է աշխատում, անալոգային այդ մուտքը բաժանում է, լարումը բաժանած է 1024 մասերի, 1023 մասերի է բաժանած, ալվելի ճիշտ 1024 թիվալում ստեղ, ուրեմը այս բլոկի միջոցով այդ 1024-ը շինում ենք 0-ից 255, այսինքն եթե մենք փոփոխակ պոտենցիոմետր ենք դնում մուտքում, պոտենցիոմետրի միջոցով լարումը 0-ից բարձրացնում ենք մինչև 5 վոլտ, այստեղ այս թվերը 0-ից փոփոխվում են մինչև 1024,
ելքը մեր 0255, այսինքն 255, 0200 դեպքը չի լամպը չի աշխատում, իսկ 255-ի դեպքում 100%-ով լուսավորություն ապահովում։ Ուրեմն, տեսեք, եթե մենք այս սպեցիալնի բլոկը այդտեղ չդնենք, որ 1023-0-0-1023-ը 0255-ը սարքում ինչ է կատարվելու, դա հետագայում անալոգային մուտքերի հետ փորձեր կատարելու ժամանակ ես ձեզ ցույց կտամ, եթե դիմադրության ասում ես պոտենցիոմետրը պտտում ես, 0-ից հենց դառնում է 255, բանը լույսը ամբողջ ուժով ավառում, հետո մի քիչ պտտում ես, նույն 0-ը դառնամ, այսպես 4 անգամ այդ պրոցեսը տեղի ունենում, մինչև եթե 0-ից 1023 են, դա ես ձեզ փորձո ժամանակ ցույց կտամ, այդ ձևի բանա, եկեք ես հիմա ձեզ մի հատ վիդեո ռոլիկ եմ սարքել, թե դա ինչպես է, հա, չէ միջև է, եկեք մի հատ ուրիշ բան ցույց տամ, հետո նոր վիդեո ռոլիկին անցնենք, էսա, այս նույն ռեմոնտ XY-ը մեզ ձեզ մի հատ բան եմ հավաքել, էսա, սա սլայդերա, էս, բանի վրա, սմարթֆոնի վրա, եթե սա տեղափոխում ենք այստեղի ծախից աջ, ասենք, բանը ելքում այդ բանը փոխվում է, պրոցենտները փոխվում է, 0-ից դառնում է 100%, ասենք լուսավորությունը փոխվում է, ես ձեզ մի բան եմ սարքել, միացրել Android ուստրոյստան, միացրել Arduino-ի հետ, ելքում մի հատ բան եմ դրել, ինչ են ասում, լամպի ռեգլիրովկի համար դրել եմ դիմեր եմ հավաքել դրել, տեսեք թե դա ինչպես է տեղ ունենում, հետո ավելի մանրամասը կբացատրեմ, հեսա նայեցեք վիդյոն։ Եվ այսպես, բարեկամներ, մենք այսօրվա շիմի մասինը, ես ցանկանում եմ սկզբից մի հատ օրինակով ձեզ ցույց տալ, թե շիմը որտեղ կարելի է օգտագործել, շիմ, PVM, անգլերեն PVM, ռուսերեն շիմ, հայերեն լայն իմպուլսային մոդուլացիա, շիրատա իմպուլսային մոդուլացիա, լայն իմպուլսային մոդուլացիա, երևի ճիշտ է սա, ուրեմն էսենց մի փոքր թեորիա ասեմ, մեր այս պրոցեսը ցիֆրային պրոցեսը, մուտքային երկու ազդանշանները թվային են, որպիսի անալոգվի ազդանշանը ստանանք, ուղղակի ելքում անալոգային ազդանշանը ստանանք, ցիֆրայքերի միջոցով պետք է ստանանք, մի հատ այսպիսի մեթոդը դա շիմն է, շիմը հետո ես էկրանի վրա համբյուտրի վրա ցույց կտամ, թե ինչ ան, ուղղակի այնպես պետք անենք, որ ելքում լարումը 0-ից դառնա 5 վոլտ, բայց դա անալոգի բան է, բայց ցիֆրավոյի ինչ որ ձև կա, ցիֆրերի միջոցով էլ, թվերի միջոցով էլ կարելի է տանել, այս որտեղ է օգտագործում, օրինակ օգտագործում է, ուզում եք տան լուսավորությունը, ասենք բան է, կարգավոր եք բանի, ասենք դիմեր եք սարքում, դիմերը գիտեք ինչ է, փոփոխական դիմադրության միջոցով լուսավորությունը ժողացնում, թուլացնում եք, դրա համար ես էսենց մի հատ դիմեր եմ հավաքել, էսա, էս դիմերն է, այստեղից 220 վոլտը մտնում է այստեղ, այստեղից 220-ը դուրս է գալի լամպայի մեջ, սխեման ուրեմն էսենց է, հզոր դիոդի մոստը մի հատ դրած, հզոր պալևոյ տրանզիստեր, ERF 840, հետո այստեղ մուտքին օպտրոն է դրած, գալվանիչսկի, գալվանական ռազվյասկի համար, հայերեն չգիտեմ ոնց ասեմ, այսինքն 5 վոլտը, որ գալիս է մուտքին է մտնում, այս օպտրոնը բացվում է, տրանզիստրը ոնց ասեմ, ռեկարգավորելու համար, ու մուտքը ելքի հետ ոչ մի կապ չունի, այսինքն այստեղ ինչ կատարվի, մուտքի հետ կապ չունի, իրանց կապը միայն ֆոտոդիոդի լույսի միջոցով է, էսենց բանը, ես ձեր մի սարք եմ հավաքել, էսա ես սրան միացնեմ, տեսեք ինչպես է աշխատում, ուրեմն միացրել եմ Android ուստրոյստվային, Android սարքին, և սրա միջոցով պետք է լուսավորությունը կարգավորենք, այստեղ դրած է սլայդեր, էսա սլայդեր, էսենց տանում ենք,
չգիտեմ լավ է Երևան թե չէ, ասենց բերում ենք, պետքա լույսը կարգավորենք։ Միացնեմ 220 վոլտը։ Հեսա միացի 220 վոլտից մի լամպայի լույսը պետքա կարգավորենք։ Հեսա սա ձեւ կարգավորում է։ Հեսա ուժացնում եք, ուժեղացնում եք, ուրեմն այս օրինակը ինչի համար եմ բանամ, սա որ ձեզ ցույց տամ, թե շիմը ինչի համար կարելի է օգտագործել, բացի այդ շատ տեղեր էլ օգտագործում, ես հարմար գտա, ուղղակի այս օրինակի վրա ձեզ ցույց տալու, մի քիչ հետո համբյուտերի վրա կբացատրեմ, դա ինչ է, ինչպես է արվում, հեսա տան մեջ կարակցակ սարքեք այս ձեր մի բան, ես ռուսական, ռուսերեն բաների մեջ, վիդեո ռոլիկների մեջ ունեմ սրա սխեմանները, ամեն ինչը կա, իմ կայքի մեջ է, եթե ցանկանում եք այնտեղից կարելի եք նայել, սխեման հավաքել, կայքը arduino.prom-automat.ru, այդտեղ է, կարամ, դասից հետո ներքև հղումն էլ տամ, թե որտեղ է, անմիջապես ընկնեք այդ բանի մեջ, էջի մեջ, էսա, essence բանաշիմ, essence բաների համար օգտագործում։ Դե լավ, ասկանով բավարարա երևի, հիմա անցնենք համբյուտերի վրա, ձեզ ցույց տամ, թե դա ինչ է, ինչպես է կատարվում։ Շնորհակալ։ Էսեր, բայց մի սխալ թույլ տվի, մինչև այդ վիդեոն միացնել արդեն համարի ամեն ինչ ձեզ բացատրեցի, բայց դա չի խանգարում, ուրեմն essence Ես շիմա, ես մի ռոպե, ես շիմա կարող ենք օգտագործել ոչ միայն, ասենք, լուսավորությունը կարգավորելու համար, այլ ունենք, ասենք, թե հաստատուն հոսանքով աշխատող մատորների արագությունը կարանք կարգավորենք, հետո ես ռոբոտոտեխնիկայի մեջ օգտագործում այդ սերվոմատորների համար, այսինքն եթե մենք այդ շիմի չաստատան փոխում ենք 0-ից, բանը, թվերը փոխում ենք 0-ից մինչև 255, սերվոմատորը կատարում է 180 աստիճանի պտույտ, դրա միջոցով, այսինքն այդ թվերի միջոցով կարանք կարգավորենք պտտվելու է տանկյունը, եթե օրինակ ասենք, թե դրա կեսն ես դնեմ, 90 աստիճանի տակ կանգնեմ, եթե 0-ը ալեմ ձախ կողմը, եթե 255 աջ կողմն կանգնեմ, այդ ձևի բաների համար կարելի է ռոբոտոտեխնիկայի մեջ օգտագործել, երևի ես էր, սա իմաստ է, սեր հետագայում է, տարբեր սխեմաներ բան հավաքելիս ավելի մանրամասը այս բաները կանենք, սա շատ տեղ մեզ պետք գալու երևի։ Ես էր, որ ուզում էի ձեզ ասեմ, 10-րդ տասնամ, ինչ ասեմ, հաջողություն եմ ձեզ ցանկանում այս գործի մեջ, ցտեսություն։